Հայաստանի պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը երեկ ընդունել է Երկրապահ կամավորականների միության վարչության պատվիրակությանը, ԵԿՄ վարչության նախագահ Սասուն Միքայելյանի գլխավորությամբ։ Առաջին լրատվականը հետաքրքրվել է, թե ինչ հարցեր են քննարկվել հանդիպման ժամանակ։ Ըստ ԵԿՄ վարչության անդամ Հակոբ Հակոբյանի հիմնականում քննարկվել է Երկրապահի հետ կապված խնդիրներ։ Քննարկվել են կամավորների հերթափոխերի, կամավոր տղաների պարգևատրումների, զոհվածների ընտանիքների հետ կապված հարցեր։ Հարցին թե պատերազմից հետո էականորեն նվազել է բանակի նկատմամբ վստահությունը, ծնողները թույլ չեն տալիս իրենց երեխաներին տանել Արցախ, բանակի նկատմամբ նախկինում եղած վստահությունը վերականգնելու վերաբերյալ հարցեր քննարկվել են թե ոչ, Հակոբյանը պատասխանեց. Չէ, նման հարցեր չի քննարկվել, դա զուտ հոգեբանական պահ է, բնական է, պատերազմից, պարտությունից հետո այդպես պետք է լիներ, ժողովրդին միշտ ասվել է, որ մեր բանակը տարածաշրջանի ամենահզոր մարտունակ բանակն է, բայց պարզվեց, որ ամենահզորը չենք։ Համենայն դեպս մենք ոչ մեկին չենք կարող մեղադրել, այս անվստահությունը վերականգնելու համար ժամանակ է պահանջվելու, բայց ես իմանալով նոր պաշտպանության նախարարին վստահ եմ, որ դա կհաջողվի։ Նոր նախարարը նման չէ մյուսներին, որ եղածի 50%-ը պահի իրեն, իսկ մնացածը նոր տա բանակին։ Նախարարն իր հնարավորություններից ավելին է անելու բանակի համար, բանակի մարտունակությունը, մարտական ոգին բարձրացնելու համար, ուղղակի ժամանակ է պետք այդ ամենի համար, որ զրոից սկսի, այդքան տեխնիկա, զենք զինամթերք են կորսել, կամաց-կամաց ամեն ինչ կվերականգնվի։ Պարոն Հակոբյան, տարիներ շարունակ զենքի միակ մատակարար Դավիթ Գալստյանին, պատրոն Դավոյին, մեղադրանքի առաջադրվել խոշոր չափով յուրացման հափշտակության համար, նա անցնում է ԱԱՑ-ում քննվող 4 քրեական գործով։ Տեղեկություն կա, որ նա պատերազմի ժամանակ խոտանված զինամթերք է մատակարարել բանակին, ինչպես նաև փամփուշները վաճառել Թուրքիային, ինչպես է գնահատում այս ամենը։ Այդ խոսակցությունը եղել է, պետք է հիմնավորվի, իսկ եթե հիմնավորվի, ապա դա նշանակում է դավաճանություն, բայց որ բանակը սպառազինության առումով պատրաստ չէր պատերազմի, դա միանշանակ է։ Դավիթ Տոնոյանը ասում էր, պատերազմի դեպքում կմտնենք Բաքու, ասում էր, նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց եւ այլն։ Այդ նախարարը իմանալով ինքն ինչ ունի, պետք է խոսելուց առաջ մտածեր, տեսներ թե Ադրբեջանը ինչպես է պատրաստվում։ Այդ նախարարը իմանալով, որ իրենք պատրաստ չեն պատերազմի, գոնե պետք է վարչապետին տեղեկացներ այդ մասին, համոզեին, որ մենք ի վիճակի չենք պատերազմելու, բայց իրենք միջև վերջին պահն ասում էին, պատերազմ նոր տարածքների դիմաց, դրա համար էլ եղավ այն, ինչ եղավ, մենք 40 օր ծգեցինք բացառապես տղաների մարտական ոգու շնորհիվ, իսկ եթե ավելի լավ զենքեր, սպառազինություն ունենայինք, ապա նրանք չէին կարող այդքան առաջ գալ։ Ես հաստատ համոզված եմ, որ իրականությունը վարչապետին ճիշտ չի զեկուցվել։ Ես համոզված եմ, որ եթե վարչապետին ճիշտ զեկուցվեր, թե մեր բանակն ինչ վիճակում է, ինչ տեխնիկա ունենք, ապա վարչապետը կիմանար ինչ աներ, ոչ թե կհամոզեին ինքնաթիռներ առնել։ Չգիտեմ ինչեր անել ու վարչապետին համոզում էին, թե 4 հատ ինքնաթիռով հեսա Թուրքիան են գրավելու, իսկ եթե դրա փոխարեն ուրիշ գործողություններ արվեին, ապա Ադրբեջանի համար այդքան հեշտ չէր լինի։ Ադրբեջանը հաղթանակ գրանցեց իր օթուժի շնորհիվ, իր անօթաչուների, բայրակթարերի շնորհիվ, դրա համար էլ մեր զինվորները, կամավորները ավտոմատներով ոչինչ չկարողացան անել, իսկ սա վարչապետի մեղքը չի։ Նախկինները 30 տարի ոչինչ չեն արել բանակի համար, իրենք մտածել են միայն ուտելու մասին, թալանելու մասին, հիմա համոզված եմ, ամեն ինչ արվում է։ Վաղարշակ Հարությունյանը տրամադրված է և ամեն ինչ անում է, որ հնարավորինս արագ բանակի մարտական ոգին վերականգնվի։ Եթե փողոցները չխանգարեն, անընդհատ մարդկանց դուխաթափ չանեն, չասեն, սա Թուրք է, մյուսը դավաճան է, իրենց կեղտերը չբերեն ու չփաթաթեն ուրիշների վրա, ապա ամեն ինչ էլ հեշտ ու արագ կստացվի։ Բայց փողոցում այսօր հավաքվել են նախկին թալանչիները, նրանք իրենց ունեցած միլիարդները դնում են փողոցներ փակելու, ժողովրդին իշխանության դեմ տրամադրելու, դավադրություններ հյուսելու վրա, իրենք իրենց միլիարդները դնում են մնացած միլիարդները չկորցնելու համար, բայց որ իրենք հասկանային, թե ինչ վտանգ է կախված մեր երկրի գլխին, խանգարելու փոխարեն օգնեին երկրին, ապա ամեն ինչ ավելի շուտ կստացվեր։ Ռուսաստանն այսօր միջնորդ է Հայաստանի և Ադրբեջանի միջև, այդ թվում գերիների փոխանակման գործընթացում։ Անհասկանալի պահ կա։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարում է, որ Հայաստանը ոչ միանգամից և ոչ ամբողջական է ներկայացրել ցուցակները։ Ավինյանի գրասենյակից հակադարձում են, ցուցակները փուլային են ներկայացվել, իսկ դեկտեմբերին ամբողջականը։ Ինչու է գերիների փոխանակման պրոցեսը կանգ առել, Հայաստանի իշխանության մեղքով,
Ես ենթադրում եմ, որ պրոցեսը կանգ առած չէ, եւ քանի դեռ Հայաստանն աշխատում է այդ ուղղությամբ, կարող ենք ասել, որ կանգ չի առել, ասում է քաղաքական վելուցաբան Հակոբ Բադալյանը։ Օգտագործում են բոլոր հնարավորությունները, թե ոչ, ես դարձյալ չեմ կարող ասել, որովհետեւ այս գործընթացը բնական է, ենթադրում եմ ոչ միայն հրապարակային աշխատանք, այլ նաեւ շատ ընդգրկուն մեխանիզմներ կան, որոնք կարող են ստվերային ոչ պաշտոնական բնույթ ունենալ։ Կարծում եմ կառավարությունն անում է այնքան, որքան կարող է։ Այլ հարց է, կարող է ավելի արդյունավետ աշխատանք լինել։ Համենայն դեպս դրա համար պետք է արվի ամեն ինչ և պետք է ներգրավվեն ամենատարբեր ռեսուրսներ, անկախ քաղաքական հայացքներից։ Լավրովի արտահայտությունը ես կարծում եմ միտված է արդարացնելու Ռուսաստանին, որովհետև Ռուսաստանն այստեղ փորձում է խուսափել պատասխանատվությունից։ Պարզ է, նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության պատասխանատուն որոշակի Ռուսաստանն է, և եթե հայտարարության մի կետը չի կատարվում, ապա բնական է, Ռուսաստանը պատասխանատու է այդ կետի իրականացման համար։ Եթե Մոսկվան փորձում է ներկայացնել, որ ինքը կարևոր ռեգիոնալ դերակատար է, կարողացավ պատերազմը դադարեցնել, ապա դա նշանակում է, նա պատասխանատու է այդ հայտարարության բոլոր կետերի իրականացման համար։ Լավրովի այս և Պուտինի այլ հայտարարություններով Ռուսաստանը փորձում է իր վրայից գցել պատասխանատվությունը, ցույց տալ, որ ինքն ամեն ինչ անում է, բայց կան իրենից չկախված բաներ։ Անկասկած է, որ այսպիսի հարցերը շատ դժվար են լուծվում, հատկապես երբ մենք այսպիսի դաժան պատերազմի հետևանքի հետ գործ ունենք, բայց նաև ակնհայտ է, որ Ադրբեջանն ու Թուրքիան այդ հարցը դիտարկում են որպես քաղաքական ազդեցության լծակ, ոչ միայն Հայաստանի, այլ նաև Ռուսաստանի դեմ։ Ակնհայտ է, որ մեր ռազմագերիների հարցը փորձ են անում դարձնել խաղաքարտ, և դրանից չեն հրաժարվի այնքան ժամանակ, քանի դեռ կկարողանան։ Կտեսնեն, որ կարող են օգտագործել որպես ճշմարիտ միջոց։ Ի վերջո, Ռուսաստանն իր հերթին այս ուղղությամբ իհարկե կուզեր օգնել Հայաստանին, բայց նաև կարծում եմ, որ այս հարցը չի դիտարկի այն աստիճան, որ գնա Ադրբեջանի և Թուրքիայի հետ կոշտ խոսակցության, որը կբերի Ռուսաստանի և Թուրքիայի Ադրբեջանի միջև լարվածության։ Կա տարածված տեսակետ, որ Հայաստանը համարվում է Ռուսաստանի ռազմական դաշնակիցը, Ադրբեջանին ռուսները համարում են ռազմավարական գործընկեր։ Այս տարբերությունը հուշում է, որ գերիների վերաբերյալ առանձնահատուկ վերաբերմունք պետք է լինի դաշնակցի, Հայաստանի նկատմամբ, եթե Վլադիմիր Պուտինն իր անձնական հեղինակությունն օգտագործեր, և օրինակ Ալիևի առաջ ռազմագերիների վերադարձի հարցը դներ որպես առաջ շարժվելու կարևոր պայման, անհնար է Ադրբեջանի նախագահը չընդառաջեր։ Այս տեսակետի վերաբերյալ Բադալյանը նշեց. Ես չեմ կարծում, որ Պուտինն անվերապահ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա։ Հակառակը, ես կարծում եմ, որ Պուտինը և ընդհանրապես ռուսական քաղաքականությունն այսօր Ադրբեջանին սիրաշահելու, ճանգ գործադրելու քաղաքականություն է։ Իհարկե, կան որոշակի կարմիր գծեր, որոնք եթե Ադրբեջանը խախտի կամ ռիսկի տակ դնի, ապա Ռուսաստանը բնականաբար կգործի կոշտ, և մենք նոյեմբերի 9-ին տեսանք այդպիսի մի իրավիճակ։ Բայց մեծ հաշվով կարծում եմ ակնհայտ է, որ ռուսական քաղաքականությունը միտված է սիրաշահել Ադրբեջանին։ Պատճառը շատ պարզ է, որ Ադրբեջանն ունի Թուրքիայի պես հովանի, և Ադրբեջանի համար Թուրքիան նույնքան պատրաստ է պայքարել, մրցակցել, որքան Ռուսաստանը։ Հետևաբար գնալ Ադրբեջանի հետ կոշտ խոսակցության Ռուսաստանի համար նշանակում է գնալ Ադրբեջանի հետ կոնֆլիկտի, լարվածության, ինչից Մոսկվան խուսափում է։